Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ Արաս Արկավագ Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է հարության, հավատքն ու հույսը։ Ոչնյա Տեր Հայր, Աստված ոչնյա։ Տեր Հայր, աստվածաբանները բացատրում են, որ քրիստոնեական հավատքի անկյունաքարը հարության հավատքն է, հավատքը հարության հանդեպ եւ հույսը այդ հարության հանդեպ։ Ինչի վրա է հիմնված այդ հավատքը, ինչ հիմք ունենք մենք այդպես հավատալու հատկապես։ Նախ եւ առաջ քրիստոնեությունը դա հարուցյալ տիրոջ հավատքի քարոշչությունն է, հենց հարության իրողությունն է, Հիսուս Քրիստոսի հարության այդ ճշմարտությունն է, որ մեզ համար բաց է անում ավետարանական բոլոր իրադարձությունների իմաստը եւ նպատակակետը։ Ամեն բան գնում է դեպի հարություն ավետարանի մեջ, դեպի այդ գագաթնակետը, եւ միմիայն հարության միջոցով են սկսում հասկանալի դառնալ ավետարանի իրադարձությունները, դրանց հաջորդականությունը, դրանց ներքին իմաստը։ Եվ հարությունը ինքը ունի շատ խորը իմաստ հավատքի մեջ, եւ նախ եւ առաջ դա գալիս է նրանից, որ մահվան դատապարտված աշխարհում փրկագործությունը պետք է ունենար խիստ որոշակի հաղթանակ, այսինքն ինչ է նշանակում մահվան եւ ապականության դատապարտված մարդկությանը տալ կյանք, եթե ոչ հենց հարությունը։ Այնպես որ հարությունը ինքը հիմքն է քրիստոնեական հավատքի եւ զորությունը եւ առաջնորդող ուժը, եւ պատահական չէ, որ շատ հաճախ առաքյալները հենց այդպես էլ ասում էին, իսկ մենք քարոզում ենք հարուցյալ տիրոջը, հարուցյալ Քրիստոսին ենք մենք քարոզում։ Գիտեք, դրան չի կարելի մոտենալ որպես ինչ-որ մի հրաշք, որ տեղի է ունեցել, մի զարմանահրաշ երևույթ, որ ուրիշ կրոններում չկա, եւ ընդհանրապես ինչ-որ մի առանձնահատկություն։ Այստեղ նաեւ շատ կարևոր հավատքի մի պահ կա, ինչի վրա է խարսխվում մեր հավատքը, որն է մեր հավատքի հիմքը, այսինքն այն իրականությունը, որ գոյություն ունի աշխարհում, այն իրականությունը, որ ամփոփված է մահվան եւ ապականության մեջ, որը դուրս է նույնիսկ տրամաբանությունից, անիմաստ է այդպիսի կյանքը, որը դատապարտված է այդպիսի իրողության։ Բայց եթե մենք դրա մեջ դիտում ենք որպես մի ժամանակավոր պատիժ, որպես մի ժամանակավոր անցում դեպի ավելի բարձրագույնը, այստեղ հարց է առաջանում, թե այդ բարձրագույն, այդ ճշմարտությունը ո՞րն է, այդտեղից դուրս գալով մենք ինչի մեջ պետք է մտնենք։ Եվ սա շատ կարևոր հավատքի ակտ է, այսինքն հարության խնդիրը մեր առջև դնում է հենց բուն հավատքի իրողությունը, եւ հարության գաղափարը փակ է հավատքից դուրս ընկալումների համար։ Միմիայն դրան պետք է հավատքով մոտենաս, եւ հավատքով մոտենալու դեպքում դա բացվում է քեզ համար, եւ դու հասկանում ես, որ Քրիստոս, ինչպես ինքն է ասում, հարություն է եւ կյանք։ Տեր Հայր, ասացիք, որ հարությանը չհավատալը անտրամաբանական մի բան է, իսկ ես հակառակ հարցադրումը կկատարեմ. արդյոք հարությանը հավատալը տրամաբանական մի բան է, չէ՞ որ դուք գործածեցիք մեկ այլ բառ՝ հավատք, միգուցե առավել, քան պարզապես տրամաբանական, ընդհանրապես տրամաբանական, առավել, այսինքն հենց հավատքի։ Տրամաբանությունը պետք չէ աբորի գենական մակարդակի վրա ընկալել, գիտեք, տրիվիալացնել, բանալացնել, այսինքն տրամաբանությունը այն չէ, ինչ որ մեր ոտքերի տակ ընկած է կամ ինչ որ մենք ձեռքով բռնել ենք։ Տրամաբանությունը այն է, ինչ մեզ բարձրացնում է մեր ընկած վիճակից։ Նաև մեկ այլ տրամաբանություն էլ ասում է, որ մեր վիճակը այդքան էլ լավ չէ, եւ պետք չէ շատ գոհ լինել այդ վիճակից, գոհ լինել նրանով, ինչ որ քո ոտքի տակ է ընկած, այլ մի ուրիշ տրամաբանություն քեզ ասում է, որ դու բժշկման կարիք ունես։ Կա նաև հավատքի տրամաբանությունը, պաստորեն։ Կա դեպի հավատք առաջնորդող տրամաբանություն, իսկ հավատքի մեջ արդեն լրիվ ուրիշ տրամաբանություն է աշխատում։ Հետո տրամաբանությունը պարզապես այոների եւ ոչերի, պնդումների եւ ժխտումների սոսկ ճանապարհը չէ։ Տրամաբանությունը նաեւ մարդուն տանում է դեպի բացահայտում, դեպի լուսավորություն, ճշմարիտ տրամաբանությունը։ Ուրեմն կա տրամաբանություն, որ կարող է մարդուն տանել փակուղի եւ մոլորեցնել տեսանելի իրողությունների մեջ, եւ կա տրամաբանություն, որը մարդուն կարող է բարձրացնել դեպի ճանաչողության ավելի բարձր շերտեր եւ մարդուն տալ կյանքի իմաստի զգացողություն։ Դրա համար պետք չէ շատ ամեն բան պրիմիտիվացնել,
ամեն բան փորձել հանգեցնել այն տխուր իրականությանը, որ այսօր մեզ շրջապատում է։ Եվ դրա համար ավետարանը բոլոր առումներով ինքը ելք է այս աշխարհի իրավիճակից։ Եթե մենք գիտենք լույսի մասին, ապա ինքը մի նոր լույս է այդ լույսի մեջ դրված։ Եթե մենք ունենք ճանաչողություն, ապա դա նոր ճանաչողություն է ճանաչողության մեջ դրված։ Բայց այդ սկզբունքային, որտեղ ինքը տալիս է լուծում, ինքը պատասխանում է այն բոլոր հարցերին, որոնք նպատակային բնույթ են կրում։ Ի վերջո, ինչի համար ենք մենք այս աշխարհում ապրում։ Եթե մենք ապրում ենք ապականության համար ու մահվան համար, որտեղ մեր վերջնակետը ի վերջո դա է, եկել ենք դրա համար, ինչքան էլ մենք ուզում ենք զարգացնենք ինչ-որ գաղափարներ, մեր գործերով են կան մահ եւ այլն, սրանք ընդամենը մխիթարություններ են մեռնողների համար, որովհետեւ ի վերջո բոլոր մարդկանց մեջ դրված այդ ֆունդամենտալ իրողությունը անմահ մնալ։ Բայց որը մեկը չի հարցում, ինչ է ուզում մարդը անմահ լինել, ինչ է ուզում իր կյանքը երկարացնել, ինչ է խուսափում այդ մահվան անխուսափելի իրողությունից, որտեվ այդ հավիտենականության սկզբունքը իր մեջ դրված է, ի սկզբանե, ինքը այդ կյանքի համար է ծնվել, և մահը արդեն հակասություն է մարդկային կյանքում, որովհետև Աստծո պատկերով և նմանությամբ է ստեղծված, իսկ Աստված անմահ է։ Այդ պատկերը և նմանությունը նրան ասում է, որ դու անմահ ես, բայց իր դիմաց դրված է մահվան սարսափելի իրականությունը, ապականության սարսափելի իրականությունը, և դա մարդուն մցնում է փակուղի, ուղղակի փակուղի, այսինքն այս աշխարհի բոլոր պատկերացումները, բոլոր կենսաբանական բացատրությունները, գիտական բացատրությունը, եթե իրենց մեջ չունեցան հավատքի լույսը, մարդը մտնելու է փակուղի, ուղղակի մտնելու է փակուղի, որտեղ մեկ այլ բան նրան ասում է, մի ներքին ձայն ասում է, որ դու հավիտենական ես, բայց աշխարհի կիրողությունը ցույց է տալիս, որ դու հավիտենական չես, և հենց այստեղ է հավատքի լուծումը, հենց Քրիստոսով է, որ մեզ համար բացահայտվում է ոչ թե անդր աշխարհի այդ իրականությունը, այլ ինչպիսին մենք պետք է լինենք այնտեղ, և ի վերջո նաև տալիս է ամբողջական պատասխան, թե ընդհանրապես մարդու հետ ինչ է լինելու, մարդարարածի հետ և հոգեպես և մարմնապես ինչ է լինելու։ Շատ կրոններում դրա պատասխանը չկա, կա հոգու և մարմնի այդ ակնհայտ հակասությունը, թշնամանքը երկնքի և երկրի միջև, և հոգևորը դիտվում է սոսկ մարմնից բաժանման մեջ։ Վերջնական հաղթանակը հոգևորի մարմնից բաժանումն է և ազատագրումն է կապանքներից, բայց վերջնական պատասխան չի տրվում։ Հենց Քրիստոսի հարությունը մարդկության ամբողջ պատմության մեջ ունի անկյունաքարային նշանակություն, որտեղ այդտեղ տրված են բոլոր պատասխանները, եթե մենք դրան մոտենում ենք հավատքով, ոչ թե ինչ-որ մի փաստի, թե պետ դա նաև պատմական փաստ է, բայց եթե մենք դրան մոտենում ենք հավատքով, որտեղ հավատքի ընկալման դեպքում է, որ մենք կարող ենք առնչվել նաև այդ երևույթի հոգևոր, իսկապես վերափոխող մարդկային կյանքը պայծառակերպող զորության հետ։ Մենք կարող ենք ասել, որ եթե այդպես ենք մոտենում, ապա մենք հարությանը հավատում ենք ոչ թե պարզապես լոկ որպես պատմական փաստի, այլ որպես հոգևոր խորուրդի, որպես խորուրդ այդպիսին ենք ընկալում այն։ Գիտեք, նորից փաստերը պետք է բաժանել երկու մասի։ Փաստեր կան, որոնք սոսկ փաստագրություն են, և փառք Աստծո, որ մեր տիրոջ կյանքը և պատմությունը երևի աշխարհի ամենափաստագրված իրողություններից մեկն է։ Բայց ես այդպիսի փաստերի մասին չեմ խոսում, փաստեր կան, որ իրոք կենթանություն են պարգևում մարդու հոգուն։ Այսինքն մենք պետք է այդ փաստացիությանը վերաբերվենք ոչ թե թղթի վրա մի գրված իրողության, այլ այնպիսի մի իրողության, որը առնչություն ունի մեր սրտի վրա ոչ նյութական թանաքով գրված իրողությունների հետ, որտեղ հստակ է առաքյալի ուսուցումը։ Ասում է, որ կա իսկապես թղթի վրա ավանդված օրենք և ճշմարտություն Աստծո կողմից, բայց բուն օրենքը ոչ թե թանաքով է գրված նյութեղեն թղթերի վրա, այլ ձեր հոգու տախտակների վրա է գրված Աստծո Սուրբ Հոգով։ Սա շատ կարևոր ճշմարտություն է, ամբողջ ավետարանի այդ ճշմարտությունը մեր հոգու տախտակների վրա գրված է, և միայն հենց այն փաստերն են կենթանի, որոնք արձագանքում են այդ մեր ներքին սրտի տախտակների վրա գրված այդ օրենքների և իրողությունների հետ, որովհետև գիտեք, եթե սա մարդու հոգում գրված ֆունդամենտալ ճշմարտություն չլիներ, իսկապես մարդու հիմնախնդրին պատասխանող, ինքը այսքան տարվա ընթացքում իսկապես կդառնար մաշված մի ուսմունք, մաշված ընդամենը որպես պատմական մի ուսմունք, բայց մենք այսօր գիտենք, թե դա ինչ վկայություններ ունի, այսօր այդ վկայությունները շարունակվում են, այսինքն հարուցյալ կյանքի ճշմարտությունը այսօր էլ է շարունակվում, այսօր էլ մենք տեսնում ենք այդ նույն զարմանահրաշ պտուղները մարդկային կյանքում, այսօր էլ մենք տեսնում ենք հարուցյալ Քրիստոսի քարոշչության ողջ զորությունը,
որ իսկապես ինքը կարող է մարդկային կյանքին հարություն տալ, երբ որ լրիվ անհույս վիճակ է, լրիվ անհույս, մեկը նայում է այդ վիճակին, ասում է, այստեղ հույս չկա, բժշկությունն ասում է, ես անելիք չունեմ, բոլոր խոսակցությունները ավարտվում են, բայց հավատքը կարողանում է այդտեղ այդ հարցը լուծել, մարդուն բարձացնել լրիվ անհույս վիճակից, եւ դրա համար էլ հենց դա կոչվում է հարության հույս, եւ այսօր այդ հարության հույսի զարմանահրաշ պատուգները մենք տեսնում ենք բազմաթիվ վկայություններով, զարմանահրաշ դրսևորումներով մարդկային կյանքի։ Ուրեմն դա կենթանի եւ շարունակական իրականություն է, որ ավելի քան 2000 տարի շարունակվում է մարդկության կյանքում, եւ պատահական չէ, որ աշխարհում ավելի քան 1 միլիարդ մարդ հետևում է այդ ճշմարտությանը։ Եվ եթե դուք այդ բոլոր մարդկանց հարցնեք, թե ինչու ես դու հետևում, իրենք բոլորը ձեզ կպատմեն պատմություններ։ Այս պատմությունները շատ կարևոր են, անհատական այդ փոքրիկ պատմությունները, եւ կտեսնեք, որ այդ բոլոր պատմությունների մեջ կա հարության ճշմարտությունը, ինչ որ մի բան է այս մարդու հետ տեղի ունեցել, շատ սուբյեկտիվ, փոքրիկ, բայց այդ բոլոր սուբյեկտիվիզմները, որ մենք գումարում ենք իրար, մի օբյեկտիվ շատ մեծ պատկեր է ստացվում, շատ մեծ շնչող իրականություն, այսօր կենթանի շնչող, որտեղ գիտեք, սա տեսական ինչ-որ մի կատեգորիա չի, եկել ենք սա տեսական պատմություններ ենք պատմում, որ մարդիկ հավատան, այդ հարության ճշմարտությունը ամեն մի մարդու հետ է, եւ ամեն մարդ կպատմի ձեզ մի վերափոխման շատ յուրահատուկ պատմություն, որ իր հետ է կատարվել, դա շատ թանկ է, դա իր պատմությունն է, բայց դա նաեւ իր մեջ ունի այսպիսի համամարտկային մեծ զորություն, սա է հարության զորությունը, որ իսկապես ինքը աշխարի բոլոր ծագերում, աշխարի բոլոր ժողովուրդների մեջ այսօր կենթանի կերպով աշխատող իրական Այդպիսի պատմություններ կարող են պատմել ոչ միայն ներկայիս մարդիկ իրենց անձնական հոգևոր կյանքից, այլև այդպիսի պատմություններ գրի են առնված, օրինակ ասենք, սրբոց վարքերում, այդպիսի պատմություններ գրի են առնված հենց բուն նոր կտակարանում, եւ հենց կոնկրետ հարության դեպքեր են նկարագրված, 3 դեպք նախքան Քրիստոսի հարությունը, մարդկանց հարության դեպքեր, եւ ապա 4-րդը նաեւ հենց բուն Քրիստոսի հարությունը, այդպիսի դեպքեր նկարագրված են անգամ հին կտակարանում եւ գրավոր կերպ արցանագրված են, եւ դուք ասացիք, որ առհասարակ կրոնական հոգեվոր ամեն բան կարելի է քննության առնել այս տեսանկյունից, այս դիսկերից, հարության հայացքով դիտելով երևույթների վրա։ Կարող ենք արդյոք մենք նույն գաղափարը տարածել նաեւ հին կտակարանի վրա, քանի որ առհասարակ ընդունված սկզբունք է քրիստոնեական աստվածաբանության մեջ, թե հին կտակարանը բացվում է նորով, նորի հայացքից դիտելով է հինը հասկանալի դառնում։ Իսկապես հարության գաղափարը շատ ավելի ցայտուն կերպով է արտահայտված նոր կտակարանում, եւ այդպես էլ պետք է լիներ, որտեղ արդեն նոր ուխտը հանդես է գալիս որպես հարության ուխտ, հարության ճանապար մարդկության համար։ Ի վերջո դա հենց այն է, ինչին սպասում էին, բայց չգիտեին մարդիկ, թե ինչի են սպասում։ Մարդիկ սպասում էին փրկության, բայց չգիտեին, որ փրկությունը այդ ճանապարով է լինելու։ Ունեին շատ տարբեր պատկերացումներ։ Եվ գիտեք, այդ հին կտակարանյան գրվածքների վրա, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, քող կա, այդ քողը նորով բացվեց։ Եվ շատ հաճախ այնտեղ այդ հարության գաղափարը այդքան շեշտակի կերպով շեշտված չէ, բայց երբ մենք նորի միջոցով ենք նայում, տեսնում ենք եւ համոզվում ենք, որ իսկապես դա նաեւ փաստված է հինով։ Եվ պատահական չէ, որ հրեական միջավայրում կային մարդիկ, որոնք չէին հավատում այդ հարության գաղափարին, եւ դրա համար տեղի ունեցան որոշակի իրադարձություններ, որոնք ցնցեցին հրեական աշխարհը, օրինակ Խազարոսի հարությունը։ Եվ պատահական չէ, որ Երուսաղեմ հաղթական մուտքից առաջ, ծաղկազարդից առաջ Քրիստոս այդ գործը կատարեց։ Եվ ամեն ոք դրա մասին խոսում էր, որտեղ այդպիսի բան չէին տեսել մարդիկ, բայց դա նախանշանն էր իր հարության։ Ինքը ցույց տվեց Տերը, որ լիակատար իշխանություն ունի երկնքում եւ երկրի վրա, եւ մարդկային կյանքը իր ձեռքերում է։ Ամենաանհույս վիճակում երեքօրյա մեռելի մասին է գնում խոսքը, եւ նույնիսկ մերձավորները, Մարիամը եւ Մարթան, տատանումների մեջ էին Ղազարոսի քույրերը, մտածելով, որ արդեն անհույս վիճակ է, բայց Տերը նախուսուցանեց, ասաց, որ ես եմ հարությունը եւ կյանքը, որ ինձ հավատա, թեպետ եւ մեռնի, հարություն կառնի։ Շատ կարեւոր են այս խոսքերը, որ ասվում են Ղազարոսին հարություն տալուց առաջ, եւ Տերը գործնականում ցույց տվեց իր այդ զորությունը, իր այդ իշխանությունը, եւ ամբողջ հրեական աշխարհը ցնցվեց, խառնվեց իրար, որտեւ նրանք այդպիսի պատկերացումներ կյանքի մասին չունեին։ Եվ այնուհետև իհարկե արդեն իր հարությունից հետո, իր հարությամբ եւ հարությունից հետո
առաքյալների հետ մնալով, նրանց կամած, կամած հարության կյանքի իրականության մեջ ներածելով, Տերը վերջնականապես այդ հարության աստվածաբանությունը, քարոշչությունը հաստատեց երկրի վրա։ Տեսեք, առաքյալները իսկապես վախեցած էին, խառնված, խաչելությունից հետո նրանք ուղղակի փակուղի էին մտած, թե պետք բազմաթիվ անգամ Տերը ուսուցանեց իր հարության վերաբերյալ, բայց միայն այդ ամբողջ այդ 50 օրերի ընթացքում, մինչև իր համբարձումը 40 օրերի ընթացքում Տերը նրանց հայտնվում է տարբեր ձևերով, ուսուցանում է, եւ միայն հոգեգալստի օրը արդեն Սուրբ Հոգին ստանալով վերջնականապես նրանց աչքերը, հոգիները ամեն բան բացվեց, եւ արդեն նրանք դարձան հենց այդ հարության զինվորները։ Մարիամ Մագդաղենացին, որը անընդհատ տիրոջը ուղեկցել է, հարության տիրոջը չճանաչեց։ Միայն երբ որ Տերը զորությամբ նրա անունը արտասանեց, Մարիամ նրա աչքերը բացվեցին եւ ինքը տեսավ, որ հարության Տերն է, բայց միշտ Հիսուսի կողքին եղած մարդը չճանաչեց հարության Տիրոջը։ Սա նշանակում է, որ մենք խոսում ենք իապես նոր, մինչ այդ մարդկության համար անբացահայտ հին ուխտի համար չբացված իրավիճակի մասին, եւ միայն հավատքի զորությամբ է, Աստծո շատ յուրահատուկ ներգործությամբ է, որ մենք կարող ենք այդ հարության կյանքի իրողությունները հասկանալ եւ դրա նրբությունները պատկերացնել։ Ավետարանական պատմությունը ինքը շատ լիարժեք պատմություն է հարության կյանքի։ Իր բոլոր իրադարձություններով, դրանց ծավալումներով եւ իհարկե արդեն հանգուցալուծումներով։ Բայց ճիշտ նկատեցիք, որ մարդկության ամբողջ պատմության ընթացքում տեղի են ունեցել այսպիսի իրադարձություններ, դա վկայված է սուրբերի կողմից, եկեղեցու հայրերի կողմից, այսինքն եկեղեցու ամբողջ պատմությունը ինքը կենթանի, ինքը շնչող պատմություն է, Սուրբ Հոգու շնչառությունը այնտեղ է, եւ դրա համար զարմանահրաշ գործեր են կատարվել։ Բայց շատ կարևոր է, որ դա սոսկ ինչ-որ փաստերի արձանագրություն չէ։ Մենք ինչպես ենք իմանում դրանց մասին։ Կարծում եք, գրքերը կարդալով ենք իմանում, այդ կարևոր է, որ դա փաստագրված է գրքերի մեջ։ Կա կենթանի հաղորդակցություն պատմության մեջ, կամ դու պատմության մեջ ես, կամ պատմության մեջ չես։ Այդ պատմության մեջ, այդ հոգևոր պատմության մեջ կարելի է կանգնել միայն հավատքով։ Հավատքի զորությամբ կարող ես դրա մեջ մտնել, Սուրբերի կենթանի բարեխոսությամբ, Սուրբ Հոգին մեջդ ունենալով, Սուրբ Հոգու հետ հաղորդություն ունենալով։ Այլ կերպ ասած, պատմության հետ հաղորդակցությունը Քրիստոսի եկեղեցին է։ Այն պահը, երբ որ մենք հաղորդ ենք լինում Քրիստոսի մարմնին, որը նաև կոչվում է Սուրբերի հաղորդություն, մենք կենթանի հաղորդակցություն ենք ունենում, հաղորդություն ենք ունենում սրբության ամբողջ պատմության հետ։ Մենք ոչ մի ժամանակային այլևս բաժանում չունենք այդ սուրբերի հետ։ Նրանք կենթանի կերպով ներկա են մեր կյանքում, որպես հաղթական եկեղեցի, որպես ճշմարտության վկաներ, օգնականներ, բարեխոսներ եւ այլն։ Տեսնում եք, երբ որ մենք փաստի մասին ենք խոսում, այս փաստի երկու շերտերը կան։ Իր պատմական արձանագրությունը փաստի, բայց նաև կա փաստի կենթանի ներգործությունը եւ զորությունը այսօրվա մեր կյանքում։ Երբ բացում ես Աստվածաշունչը եւ ընթերցում հարության վերաբերյալ հատվածները, դրանք իսկապես շատ գրավիչ են։ Թե հին կտակարանում, ասենք Եղիա Մարգարեի կողմից այն այրի կնոջ որդու հարությունը, թե Եղիսեի Մարգարեի ոսկորներին դիպչելով մեռյալի հարությունը, որին տանում էին թաղելու, թե նոր կտակարանում նկարագրված դեպքեր հարյուրապետի դստեր որդու հարությունը կամ Նաինի այն այրի կնոջ պատանի որդու հարությունը կամ հենց Ղազարոսի հարությունը, որ արդեն հիշատակեցիք, կամ որ հաճախ լրության է մատվում Ենովքի եւ Եղիայի հարությունը, որը պիտի լինի հետագայում վերջին ժամանակներում ների օրերին, որոնք առանց մահ ճաշակելու երկինք են փոխադրվել եւ որոնք, ինչպես վկայում է Աստվածաշունչ եւ Սրբազան ավանդության այլ աղբյուրներ, վերջին օրերին դարձյալ պիտի գան երկիր, պիտի քարոզեն Քրիստոսին եւ ների կողմից պիտի ընդունեն նահատակությունը հանուն Քրիստոսի եւ ապա պիտի հարություն առնեն եւ լուսեղեն ամպերով համբառնան երկինք բոլորի աչքի առջև, համընդհանուր ականատեսների աչքի առջև։ Սակայն այս հարությունները, որ նկարագրված են, թերևս իրենց որակով տարբերվում են Քրիստոսի հարությունից, քանի որ Քրիստոս հարյավ իմեռելոց եւ այլևս մահ չճաշակեց։ Իսկ այս մյուս պարագաներում, օրինակ Ղազարոսի հարության պարագայում, տեսնում ենք, որ Ղազարոսը հարություն առնելուց հետո ճիշտ է, նստեց Հիսուսի հետ նույն սեղանին, ածկերավ, գործեց, հետագայում գիտենք նաեւ պատմությունից, որ եպիսկոպոս դարձավ, սակայն որոշ ժամանակ անց դարձյալ վախճանվեց, հարություն առնելուց հետո անգամ վախճանվեց։ Ինչպիսին է հարության հավատքն ու հույսը, որը տալիս է Քրիստոս մեզ, այսինքն ինչպիսի հարության հանդեպ է, որ հավատք եւ հույս է տալիս մեզ Քրիստոս, որը, ինչպես Աստվածաշունչն է ասում, Անդրանիկն է, առաջինն է հարություն առնողներից։ Հենց այդ բառի մեջ էլ ամփոփված է ամբողջ իմաստը, Անդրանիկն է։ Դա նշանակում է, որ դա կատարելապես նոր
իրողություն էր, եւ ինքը Անդրանիկն է, դրան հաջորդելու են արդեն մյուսները, ինքը բացում է մեզ համար ճանապարհը։ Մինչդեռ մնացած Հարության դեպքերը, որ կան, որ տեղի են ունեցել, մեզ ցույց չեն տալիս այդ հավիտենական կյանքի ճանապարհը, այդտեղ չկա ճանապարհի հասկացողություն, մարդը վերադառնում է նույն իրականության մեջ։ Այդտեղ ընդամենը մենք տեսնում ենք, որ Աստված իշխանություն ունի մահվան իրողության վրա, որ Աստծով մահը կարող է հաղթահարվել, բայց ճանապարհի հասկացողությունը չկա, թե դեպի ուր և ինչ կյանքի համար, և ինչ է լինելու մեզ հետ, ոչ թե այս կյանքում, այլ հավիտենական կյանքում։ Եվ Քրիստոսով մեզ բացվում է ամբողջ հարության կյանքի ճշմարտությունը, հավիտենական կյանքի ճշմարտությունը, մեռելների հարության ճշմարտությունը, մարմինների անապականության ճշմարտությունը, և ինչ է առհասարակ լինելու մարդ Արարածի հետ։ Ահա սրանումն է այն ֆունդամենտալ տարբերությունը, որ կա Քրիստոսի հարության և մնացած բոլոր հարության դեպքերի հետ։ Որտեվ մնացած բոլոր դեպքերում Աստված հարություն է տալիս մարդուն, բայց այստեղ հարություն է առնում մարդացյալ Աստված, մեր բնության հետ միավորված Աստված, ճշմարտապես մարդ դառած Աստված, որպեսի մարդը աստվածային իրականության մասնակիցը դառնա։ Եվ Քրիստոսի հարության մեջ յուրաքանչյուր ոք ունի իր մասնակցությունը, եթե ինքը ճշմարիտ հավատքի դավանությամբ է մոտենում այդ հարության իրողությանը և ապրում է հարության կյանքի մեջ, այսինքն գտնվում է եկեղեցու հաղորդական կյանքում։ Սա է նշանակում կենդանի զորությամբ առնչվել տիրոջ հարության իրողությանը, որտև դա է հարության կյանքի կերակուրը, հենց դա է անապականության թթխմորը, որ մենք մեր մեջ ընդունում ենք, որովհետև Քրիստոսի մարմինը երբեք չի կորչի, որ մենք դա ընդունում ենք մեր մեջ, և դա է գրավականը մեր մեջ, որ մենք մեռելներից պետք է հարություն առնենք։ Ամեն անգամ հաղորդությունը ճաշակելով մենք ճաշակում ենք անապականությունը, անապականության թթխմորը, անմահության հույսն ենք ճաշակում, և դրանով մտնում ենք Քրիստոսի հարության կյանքի իրականության մեջ։ Տեր Հայր, հավատում ենք, թե Աստված ամենակարողը և Աստված իր խոստումը պիտի կատարի, որ անգամ եթե մեռնենք և հողի մեջ, անգամ եթե քայքայվենք, տարալուծվենք, այդ հողից էլ Աստված մեզ հարություն պիտի տա, վերստին պիտի կենդանացնի և կանգնեցնի մեր ոտքերի վրա, և թերևս հենց այդ պատճառով է, որ քրիստոնյա ենք կոչվում։ Սակայն դա պիտի լինի հետագայում, մեր մահվանից ինչ-որ ժամանակ հետո։ Իսկ այսօր այդ հարության հավատքն ու հույսը ինչպիսի փոփոխություններ է առաջացնում կամ կարող է առաջացնել մեր կյանքում, ներկայիս մեր կյանքում։ Դրա մասին արդեն բավականին խոսեցինք, թե ինչպիսի փոփոխություններ է այսօր առաջացնում իսկապես այդ հավատքը մարդկային կյանքում։ Լիակատար, գիտեք, այդ հավատքի իրողություն դա հանկարծակի բացվում է մարդու համար, այդ գիտակցությունը որպես հանկարծակի և աննկարագրելի մի լուսավորություն, մի շեշտակի բեկում ու փոփոխություն մարդկային կյանքի մեջ, և զարմանալի փոփոխությունների է տանում մարդուն։ Այն բոլոր խնդիրները, որ մարդը ուներ և այդ խնդիրների լուծումը չէր տեսնում, հանկարծ տեսնում է, որ այդ հոգևոր, այդ լուսավորության, այդ հոգևոր զորության մեջ այդ բոլոր խնդիրները ստանում են իրենց շատ յուրահատուկ լուծումները։ Ըստ էության դրա մասին խոսել նշանակում է ամբողջ ավետարանը նորից պատմել, ամբողջ հայրերի ուսուցումները նորից պատմել, այդ բոլոր վկայություններով և այլն։ Եվ նրանք, ովքեր որ հավատքի մեջ են, ինչպես ասացի, իրենք ունեն իրենց վկայությունները, իրենց պատմությունները, իրենց իրագործված ճշմարտությունները, որտեղ շատ կարևոր են այդ իրագործված ճշմարտությունները, գրքերը կարդալով չէ միայն, այլ պետք է իսկապես քո կյանքի մեջ արտացոլված լինի այդ հարության հաղթանակը։ Եվ շատ հաճախ հենց որ մարդկանց հետ խոսում ես, հենց այդ հարության հաղթանակի այդ զգացողությունն ես ունենում, նրանք, ովքեր իսկապես ունեն կենդանի վկայություն իրենց մեջ։ Սա է կարևորը, որ այսօր ինքը կենդանի զորություն է մեր կյանքում։ Երբ մենք հարության մասին խոսում ենք, նաև խոսում ենք երկու իմաստով, մեկը ապագայում մեռելների հարության իմաստով, և մեկը ներկայում հոգևոր հարության իմաստով, որտեվ մահը երկակի էր, որ ճաշակեցին նախաստեղծները և թողեցին մեզ որպես ժառանգություն, մեկը հոգևոր, այսինքն Աստծուց կտրված այդ վիճակը, դա իմիջիայլոց ամենասարսափելի բանն է, Աստծուց կտրված վիճակը։ Աստծուց կտրված վիճակը անիմաստություն է, իմաստ չկա, կարող ենք հորինել բազմաթիվ բաներ այս աշխարում, ինչ ասես, և մոլորեցնել, մարդկանց մոլորեցնել, և միայն Աստծո մեջ է, որ ամեն բան սկսում է իմաստավորել, նպատակ ստանալ։ Միայն Աստծո մեջ է, որ այս երևույթները սկսում են լուսավորել, ֆիզիկական լույսը չէ, որ լուսավորում է այս աշխարը, այլ հոգևոր լույսը։ Հոգևոր լույսով է, որ մենք սկսում ենք տեսնել այն բոլոր բաները, որոնք անտեսանելի էին, և դրանց պատճառով մենք կարծում ենք, որ այս իրողությունները իրար հետ կապված չէին և անիմաստ էին։
Այլ կերպ ասած, այդ հարության ճշմարտությունը շատ կարևոր է հենց այս կյանքում, որպեսզի հաղթահարվի հոգևոր մահը, որպեսզի մենք մտնենք կյանքի մեջ այս կյանքում, եւ որ ասում եմ ես եկա, որպեսզի կյանք ունենաք եւ առավել եւս ունենաք։ Իհարկե ինքը մեր այս կյանքի պատճառն է Աստված։ Այս կյանքն էլ առանց իրեն անիմաստ է, բայց այդ առավել եւսը, մենք այդ առավել եւսին պետք է հաղորդակից լինենք այս կյանքում, եւ միայն այդ դեպքում է, որ դրա ժառանգակիցը կլինենք նաեւ հավիտենական կյանքում։ Դեր այդ մեր զրույցի ընթացքում գործածեցինք հարության թե հավատք եւ թե հույս արտահայտությունները։ Օրինակ, ինչ տարբերություն հավատքի եւ հույսի միջեւ, հարության հավատքի եւ հույսի միջեւ։ Հավատքը ամեն բանի սկիզբն է, ամեն ինչ սկսվում է հավատքով։ Տեսեք, ասում ենք հավատք, հույս, սեր, սրանք աստվածային առաքինություններն են։ Ճշմարիտ հավատքից, դավանությունից ծնվում են մնացած բոլոր առաքինությունները։ Ավետարանում հստակ է, որ հավատքով է ամեն բան։ Եվ հավատքը ինքը ինչ որ փաստերի նորից եմ ասում, ընդունում չէ, մակերեսային համոզվածություն չէ, փաստերի տրիվիալ հաջորդականություն չէ։ Հավատքը շատ լուրջ որակական նոր վիճակ է մարդու մոտ, շատ խորը լուսավորություն է, լրիվ էապոխում է մարդկային կյանքի։ Դրա սերմը մեր մեջ դրված է, այսինքն մենք ունակ ենք հավատալու, դա մարդկային հոգու որոշակի ունակություն է, բայց դա նաև շնորհական լուսավորություն է։ Հավատքը ամենաֆունդամենտալ իրողությունն է, որի վրա մարդը կարող է կանգնել։ Այդ հավատքից ծնվում է հավիտենական կյանքի հույսը կամ հարության հույսը, եւ եկեղեցու հայրերը ասում են, որ դա հենց հավատքից ծնվող հույսն է, որտեղ հույսեր կան, որոնք ամենևին կապ չունեն հույսի հետ եւ իրենք կարող են մոլորեցնել քեզ, բայց հավատքից ծնված հույսը ճշմարիտ առաջնորդություն է, ինքը հավատքի վրա բուսած ծառ է կամ բույս է, եւ իհարկե սերը ինքը արդեն լրումն է այս ամենի, եւ սերը ուղղակի արդեն կենթանի եւ վերջնական հաղորդակցությունն է Աստծո հետ։ Ես խոսում եմ աստվածային սիրո մասին նորից եւ ոչ թե սիրո ամենազանազան աղավաղումների մասին։ Մենք խոսում ենք ճշմարիտ հույսի մասին եւ ոչ թե սին հույսերի մասին։ Մենք խոսում ենք ճշմարիտ հավատքի մասին եւ ոչ թե ինքնահավատության կամ սնահավատության մասին։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը հարության, հավատքն ու հույսը թեմայով։ Սիրելի ուղդիրներ, իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Մեսրոպ Կահանա Արամյանը, օրհնյա Տեր Հայր, Աստված օրհնի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։